Ռենցքամարտի Հայաստանի ազգային հավաքականը շարունակում է նախապատրաստությունը մրցաշրջան 2019-ին։ Այս օրերին հայ ռենցքամարտիկները մարզումներն անցկացնում են Դինամո մարզահամալիրում։ Հավաքականի գլխավոր մարզիչ Դավիթ Թորոսյանի խոսքով ամեն ինչ ընթանում է ըստ ծրագրի։ Առաջիկա մրցումները մենք միջազգային մրցաշարեր ունենք։ Դեռ կոնկրետ ճշտված չէ, ուղղակի մյուս ամսվանից սկսվում է։ Ամենաառաջի մրցումները տեղի ունենալու մյուս ամիս, դա մինչև 22 տարեկանների Եվրոպայի առաջնությունն է, հետո Եվրոպայի եվրոպական խաղեր են, որի բազայի վրա պետք է աշխարհի չեմպիոնատ մասնակցեն, որտեղից ձեռք կբերվեն վարկանիշներ Տոկիոյի օլիմպիական խաղերի համար։ Օլիմպիական խաղերին մասնակցելու հնարավորություն կունենան նաև այն բռնցքամարտիկները, ովքեր պրոֆեսիոնալ ռինգում 15-ից ավելի մենամարտ չեն անցկացրել։ Պրոֆեսիոնալ բռնցքամարտիկները նույնպես պայքարներ կմղեն օլիմպիական ուղեգրեր ձեռք բերելու համար։ Այսինքն մենք այս տարի շատ քրտնաջան եւ ծանր տարի է ոչ միայն մեզ համար, այլ բոլոր բռնցքամարտիկների համար։ Այսպիսով հայ բռնցքամարտիկները Ալլա Մավակյանը, Գոր Երիցյանն ու Նարեկ Աբգարյանը նույնպես հնարավորություն կունենան պայքարել օլիմպիական ուղեգրերի համար։ Մենք չգիտեմ, կա պրոֆեսիոնալում նաև արգանշային մրցաշարեր, պրոֆեսիոնալ ռինգում, ինձ թվում է դրան էլ կմասնակցենք, չգիտեմ սիրողականում Եվրոպա աշխարհի առաջնությունների կմասնակցենք թե չէ, իրանք կորոշեն, բայց պրոֆեսիոնալ ռինգում կա վարկանիշային մրցաշարեր, որոնք ամեն տարի տեղի ունենում ու ինձ թվում է անպայման դրանց կմասնակցենք, որովհետև կարևոր է օլիմպիական խաղերը։ Ալլա Մավակյանը, ով առողջական խնդիրների պատճառով բաց էր թողել իր վերջին մենամարտը, արդեն վերսկսել է մարզումներն ամբողջ ծանրաբեռնվածությամբ։ Նոր տարին ոնց որ նոր ուժերով սկսել եմ արդեն, ինձ շատ լավ եմ զգում, վերադարձել եմ ու պատրաստ եմ պայքարի։ Ես կենտրոնացած եմ ներկայիս պրոֆեսիոնալ բռնցքամարտի վրա, իհարկե ունեմ օլիմպիական նպատակ ու այսպես ասած երազանքին ինչու՞ չէ։ Ալլա Մավակյանի հաջորդ մենամարտի հետ կապված հստակություն դեռևս չկա, իսկ Գոր Երիցյանը փետրվարի 9-ին Սոչիում կանցկացնի իր 10-րդ մենամարտը։ Երևան Թակոբյան, Արամ Միքայելյան, Մարզական Երկիր։